Շարունակում ենք ասուլիսների շարքը անդրադառնալով 44-օրյա պատերազմին եւ զինված ուժերի գործունեությանը, խոսելու ենք թիկունքի վարչության եւ պատերազմի օրերին թիկունքային ապահովման մասին։ Պարոն գեներալ, խնդրում եմ ներկայացրեք պատերազմի ընթացքում ինչպես է իրականացվել թիկունքային ապահովումը, ինչ խնդիրներ առաջացան եւ որքանով էինք պատրաստ պատերազմին։ Մենք պատերազմին պատրաստ էինք այնքան, ինչքանով որ կարողացել էինք գնահատել հակառակորդի ուժերն ու հնարավորությունները, այն անակնկալները, որ կարող էր հակառակորդը մատուցել մեզ եւ խատարել թիկունքի ապահովումը։ Չնայած որ ինչքան էլ որ պատրաստվում ենք, պատերազմը ունի իր անակնկալները, առաջացան իհարկե դժվարություններ, որոշակի առումով խատարվեց թիկունքային ապահովումը, սակայն մենք կարողացանք արագ վերականգնել, կողնորոշվել, ընդունել ճիշտ որոշումներ եւ իրականացնել, որի արդյունքում ոչ պատրաստմի ընթացքում թիկունքային ապահովման որևէ լուրջ խնդիրներ մենք չենք ունեցել։ Պարոն գեներալ, թիկունքի վարչությունը նույնպես պատերազմի ակտիվ ներգրաված է եղել եւ ունեցել է նաեւ զգալի կորուստներ։ Կարելի է համարել, որ երբեմն ընդհատվել է, խաթարվել է ապահովումը, բայց իրավիճակը կարողացել է շտկել, վերականգնել եւ ընդհանուր առմամբ շարունակել գործընթացը լիարժեք ծավալով։ Նախ պետք է, որպեսզի պատկերավոր լինի, ես ներկայացնեմ ինչ է իրենից ներկայացնում զինված ուժերի թիկունքը, որոնք են թիկունքի գործառույթները։ Զինված ուժերի թիկունքը դա թիկունքի վարչումն է, իրային, բարենային, հրդեհային վառելիքի եւ վառելիքի ծառայությունը, կոմունալ շահագործման պլանավորման եւ վերահսկողության ծառայությունը, հրդեհային անվտանգության եւ անաստաբուժական ծառայությունները, ինչպես նաեւ զորային տնտեսության վերահսկողության բաժինը եւ տրանսպորտային բաժինը։ Թիկունքի վարչունը իր ֆունկցիաները կատարում էր ենթակա զորամասերի միջոցով, կատարված աշխատանքի ծավալը առանձին-առանձին պատկերավոր ներկայացնելու համար ես պետք է ներկայացնեմ առանձին ըստ ծառայությունների։ Նախ սկսենք պարենային ծառայությունից։ Ոչ պատերազմի ընթացքում պարենավորման գործընթացը ընթացելը ըստ պլանավորված է։ Պարենի պակաս զինված ուժերում չեն եղել, նույնիսկ մենք պատերազմի կեսերից հրաժարվել ենք օգնություններից, որտեղ դրա կարիքը չկար արդեն, հրաժարվել ենք օգնություններից բացառությամբ ծխախոտի, քաղցրավենիկի եւ սուրճի։ Խնդիրը նրանում էր, թե ինչպես առաջնագից հակառակորդի կրակի ինտենսիվ հրետակոզության, հրետակոզության ազդեցության ներքո սնունդը հասցնենք զորքերին։ Մենք, ինչպես գիտեք, 2019 թվականից զինված ուժերի պարենավորման գործընթացում ընդգրկել են քաղաքացիական կազմակերպություններին, որոնք էլ ամբողջ պատերազմի ընթացքում անխափան իրականացրեցին պարենի մատակարարումը, սակայն աշխատանքները տարանջատված են, նկատի ունենալով ծառայությունների քաղաքացիական կարգավիճակը, նրանց դրվել էր խնդիր մատակարարումը իրականացնել որոշակի հատվածում, այսինքն օրինակ միջև գնդի թիկունքի ղեկավարման կետ կամ գումարտակի պարենավորման կետ։ Այնտեղից իրականացրել ենք մեր ուժերով եւ միջոցներով ենթակա ստորաբաժանումների հնարավորություններով։ Խատարվել է իհարկե պարենի մատակարարումը առաջնագծում, բայց դա մենք փորձել ենք ամեն գնով վերականգնել, մատակարարումը, առաքումը առաջնագից կատարել ենք գիշերային ժամերին եւ հրադադարի հարաբերական, ասենք, դադարի ընթացքում, հրդեհակոծության, հրետակոծության դադարների ընթացքում։ Եղել են ժամեր, գուցե օր, որ որոշակի հատվածներում անհնարին է եղել
սննդի առաքումը, բայց դա պատրաստումը իր գործնանում է, ինչպես գիտեք։ Խոսեցիք անդրադարձակ օգնություններին, որ որոշակի մասով դադարեցում է եղել պատերազմի ընթացքում, պարոն գեներալ, ես ընդունում անդրադառնալ հատկապես թիկունքի ապահովման մասում հատկացված նվիրատվություններին, օգնություններին եւ Հայաստանից եւ Սպյուրքի մեր հայրենակիցներից, որովհետեւ կա այսպես անվստահություն, կա որոշակի կան որոշակի քննարկումներ այն մասին, որ օգնությունը տեղ չի հասել կամ իր նպատակին չի ծառայել։ Կան այսպիսի դեպքեր, օրինակներ։ Ես բարենային ծառայությունը ներկայացրեցի ընդամենը, հիմա հերթով կխոսեմ մնացած ծառայություններից, որոնք նաև օգնություն են ստացել մեր հայրենակիցներից, օգտվելով առիթից, ես պետք է իմ խորին շնորհակալությունը հայտնեմ մեր ազգաբնակչությանը և Սփյուռքի հայ մեր հայրենակիցներին, նրանց կողմից կատարված օգնությունները շատ ակնառու էին և շատ կարևոր, հատկապես իրային ծառայության առումով նրանց օգնությունները մեծ դերակատարություն ունեցան, որովհետև մենք իրային ծառայության առումով կատարեցինք նախատեսածից, պլանավորվածից ավելի մեծ խնդիր, հանդերձավորվեց մեր անձնակազմի, նախատեսված անձնակազմից ավելին, այլ զորքերից, կամավորական ջոկատներից, աշխարհազորանիներից, որոնց համար սովորաբար չի պլանավորվում, պլանավորվում է զորքերի համար մեր մշտակը և զորահավաքով նախատեսով, այո, անձնակազմի համար։ Սակայն մեր հայրենակիցների օգնության արդյունքում մենք կարողացանք ապահովել բոլորին, զորքերը խնդիր որպես այդպեսին չեն զգացել, այդ խնդիրը զգացել ենք մենք, մեծ ջանքեր են դրվել, որպեսզի իրականացվեն։ Նաև պետք է մեր հայրենակիցներին, բոլոր օգնություն տրամադրող հայրենակիցներին վստահեցնեմ, որ բանակի միջոցով, զինված ուժերի թիկունքի միջոցով տրամադրված ողջ օգնությունը տեղի հասել և ծառայել է իր նպատակին։ Խնդիրներ, որպես այդպիսին, բողոքներ, դժգոհություններ չեն արձանագրվել։ Շատ լավ, անդրադարձակ նաև սննդի կազմակերպմանը և ապահովմանը 44-օրյա պատերազմի ժամանակ, և նշեցիք, որ որոշակի խնդիրներ եղել են, բայց դրանք այսպես համատարած և երկարաժամկետ չեն եղել։ Խնդրում եմ այս թեմային անդրադարձեք այն համատեքստում, որ 2019 թվականից ներդրվել է նոր համակարգ սննդի ապահովման, սնունդը տրամադրել են քաղաքացիական կազմակերպությունները, և խնդրում եմ անդրադարձեք պատերազմի ընթացքում այս կազմակերպությունները ինչպես են ծավալել իրենց գործունեությունը, և արդյոք խնդիրներ հարուցել են, թե ոչ։ Ինչպես ասեց, այդ բոլոր աշխատանքները կազմակերպվել են հակառակորդի ակտիվ ներգործության պարագայում, նախկինում նախատեսված և ընդհանուր կարգով նախատեսված սնունդի ապահովումը դաշտային պայմաններում պատերազմի պարագայում իրականացվել էր դաշտային խոհանոցների միջոցով, որը բացազատել ենք տեղանքում, պատրաստել ենք ճաշի և այլն։ Այս պատրաստումը դա գրեթե դարձավ անհնար, և մենք սնունդի մատուցման կազմակերպություններին հանձնարարեցինք սնունդի մատակարարում իրականացնել կառավարության որոշմամբ նախատեսված համար երկու չափաբաժնով, որն իր մեջ պարունակում է պատրաստի, պայացորացված սննդի տեսականի և օշարակներ։ Մենք կարողացանք սրա շնորհիվ հեշտ կազմակերպել, դաշտային պայմաններում ճաշեպելու անհրաժեշտությունը վերացավ, և այդ խնդիրները միաժամանակ վերացան։ Ստեղ խնդիր էր նաև առաջնագից մեր զինված ուժերի տեխնիկայով, տրանսպորտային միջոցներով առաքումը, որտեղ մեր տրամադրության տակ գտնվում էին մեծ բեռնատարողությամբ մեքենաներ, կամազներ, ուրալներ և այլն, որոնց տեղաշարժը առաջնագծում մեծ դժվարությամբ էր իրականացվում, դիտարկում էին հակառակորդի կողմից, ոչնչացումը ավելի դյուրին էր, և մենք զինկոմիսարատների միջոցով զորակոչեցինք
փոքր տարողության տրանսպորտային միջոցներ, ուազներ, պիկապներ եւ այլն, տեղաշարժը ավելի դուրին կազմակերպելու համար եւ փարկասու կարողացանք իսկ որոշ դեպքերում նաեւ շալակատարների միջոցով, ոդկով, գիշերով եւ այլն։ Պարոն գեներալ, ինչպիսի կորուստներ է կրել տիկունքի վարչությունը, ես կարծում եմ, որ արդեն վիճակագրությունը փոքրինչ կազմված է։ Որպեսզի չլինի այն տպավորությունը, որ թիկունքը, զինված ուժերի թիկունքը գործում է միայն թիկունքում, պետք է ասեմ, որ ստորաբաժանումներից, առաջնագծում մարտնչող ստորաբաժանումներից սկսած մինչև թիկունքի վարչում, թիկունքի կառույցները, թիկունքի պաշտոնյաները ստորաբաժանումները գործել են մարտի դաշտում եւ ցավոք սրտի մենք ունեցել ենք նաեւ մարդկային կորուստներ, ցավակցում եմ նրանց ընտանիքի անդամներին եւ հարազատներին, զոհվել են 19 թիկունքային զինծառայողներ, որոնցից 9 սպաներ, վիրավորվել են 18 թիկունքային զինծառայողներ, որոնցից էլի 9 սպաներ։ Նրանց փոխարեն մենք թիկունքի այլ ուժերի միջոցով լրացրել ենք ծառայության բացը, կազմակերպել ենք, վերականգնել ենք, ունեցել ենք նաև մեծ քանակությամբ տեխնիկաների եւ թիկունքային միջոցների կորուստ մեր պահուստների արագ ձեռքբերման հաշվի նաև կարողացել ենք դա լրացնել եւ խնդիրը կատարել։ Պարոն գնդապետ, խնդրում եմ ներկայացրեք պատերազմի ընթացքում ինչպիսի գործունեություն են ծավալել հենց տեղում, հա, թիկունքային ապահովման խմբերը, մասնավորապես եթե օրինակ սնունդը չեն կարողացել հասցնել կոնկրետ առաջնագիծ, ինչպես է եղել, հատուկ կետեր են սահմանված եղել, բացազատված եղել, այդ գործընթացը ոնց է կազմակերպվել։ Գործընթացի հետ կապված, ուրեմն, տեսեք, պայմանագրերում, որոնք կնքված են քաղաքացիական կազմակերպությունների հետ, վարչության պետը արդեն նշեց, որ նախատեսած է եղել մինչև առաջնագիծ ապահովումը իրականացնել քաղաքացիական կազմակերպությունների կողմից, սակայն քանի որ նրանք չունեն այդ փորձը, հետո պատրաստ չեն երևի այդ պատերազմի այդ դինամիկային, ստիպված եղանք նյութական ապահովման ստորաբաժանումների զորամասերի մինչև առաջնագիծ զինվորին սնունդը հասցնել զորամասերի ուժերով եւ միջոցներով։ Հիմնականում իհարկե, այո, ինտենսիվ հրետագություն տակ ատսների կիրառման պայմաններում շատ դժվար է եղել, որովհետև լրիվ ճշգրիտ կարողացել են խոցել միջոցներ, օրինակի համար եղել է դեպք, երբ կոնկրետ ուղղության վրա 3 անգամ նույն ուղղությունով մեքենան գնացել է, 3 անգամ խոցվել է 3 մեքենա, 4 մեքենան նոր կարեցել է սնունդը հասցնի։ Դրա համար հիմնական ուսանումը հասցրվել է սահմանապահ տեսանելիության պայմաններում եւ դադարների ժամանակ, բայց ուզում եմ նշեմ, որ դա էլ մեծ խնդիր չի առաջացել, որովհետեւ քանի որ կա ընդունված սկզբունք նյութական միջոցների շարանման, սկսած զինվորից, ստորաբաժանում մինչեւ կենտրոն, յուրաքանչյուր օղակ ունեցել է նյութական միջոցների որոշակի պաշար։ Այսինքն առաջնագծում մենք ունեցել ենք շատ դեպքերում 5-10 օրվա սնունդ մինչև եւ շատ հազվագույն դեպքեր, որ դա կտրվել է։ Հիմնականում խնդիրը կատարել։ Խնդրում եմ անդրադարձեք նաեւ սննդի որակին։ Այդ օրերին այլ խնդիրներ առաջացել են, սննդի թունավորումներ, որոշակի պրոբլեմներ կապված թիկունքային ապահովման հետ։ Սննդի որակի հետ կապված մենք հիմնականում խնդիր չենք ունեցել։ Թունավորման մասսայական բարակի դեպքեր չի գրանցվել։ Ի շնորհիվ թիկունքի վարչության ենթակա անասնագուժը համաճարակային ջոկատի եւ ռազմաբժշկական վարչության ենթակա սանիտարական ջոկատի մասնագետների աշխատանքի։ Զինված ուժեր մատակարարված բոլոր նյութական միջոցները, որոնց սննդամթերք անցել է փորձաքննություն անվտանգության առումով, մենք այստեղ խնդիր ենք ունեցել հիմնականում օգնության մասով, որովհետև ասենք օգնությունը ոչ միայն
սահմանված կարգով զինված ուժերի կենտրոնական բազաներում մտնելուց, ստուգվելուց, գրանցվելուց համատեղ զորքեր այլև եղել են առանձին դեպքեր, երբ սնունդը մատակարվել է անմիջապես զորամաս, զորամասային օղակում մենք այդ ծառայությունը չունենք, հիմնականում վտանգավորը դա է եղել, բայց նորից նշեմ, որ ողջ պատերազմի ընթացքում մասսայական թունավորման վարակի դեպքեր սննդային չի գրանցվել։ Ձեր շատ օրինակներն են դեպքերն են, երբ որ հասցեական ինչ-որ մի ջոկատի կամ ինչ-որ կոնկրետ, այո, հասցեական ինչ-որ մի շրջանցելով զինված ուժերի թիգունքի համակարգ։ Պարոն գեներալ, հետ պատերազմյան շրջանը սովորաբար բավականին ցավոտալի է, հատկապես երբ վերականգնման ենթակա խնդիրներ կան, անելիքներ շատ կան, հատկապես երբ նոր սահմանագից կա կահավորելու, ապահովելու նաև թիկունքային միջոցներով, ինչպես է ընդհանում գործընթացը և արդյոք խնդիրները լուծվում են և իրավիճակը, այսպես ասած, բնականոն հունի է անցել։ Ճիշտ ասած, պատերազմի ավարտով մեր խնդիրները չավարտվեցին, եթե պատերազմի ընթացքում մենք օգտագործում ենք մեր կուտակված միջոցները, ապա հետ պատերազմյան այս ժամանակահատվածում մենք ինտենսիվորեն փորձում ենք վերականգնել վնասները, կորուստները, որոնք արդեն գնահատված են հենց անմիջապես պատերազմի ավարտից հետո։ Ձեռնարկվել են միջոցներ կորուստները վերականգնելու համար, այս պայդրությամբ զինված ուժերը թիկունքային ապահովման որևէ խնդիր չունեն, իրականացվում է, պլանավորվել է և արդեն ընթացքի մեջ են, իրականացվում է ձեռքբերումներ պահուստները վերականգնելու նպատակով։ Խնդիրները զուտ կենցաղային են, ինչպես ասացիք, նոր բնակցեր, մի քանի 100 կիլոմետր, որոնք զբաղեցվել են պատերազմի դատարից անմիջապես հետո, որտեղ կենցաղային ոչ մի պայմաններ չկար, ուղղակի սար, ոչ մի ինժեներական աշխատանքներ արված չեն եղել, ձմեռնամուտի և ձմեռվա ընթացքում դա գրեթե անհնար էր իրականացնել, փորձեցինք այլ միջոցներով ապահովել զորքերի առաջնագծում ծառայությունը, դրանք մեր ձեռքի տակ, մեր տնօրինության տակ եղած մեքենաներն են, որոնք ունեն թափքեր բնակավորման համար հարմարեցված և վրաններ։ Հիմա եղանակը արդեն կամաց-կամաց բացվում է, հնարավորություններ կա, մենք մեզ թափով պետք է իրականացնենք ինժեներական աշխատանք։ Նաև մեր, ինչպես գիտենք, մի քանի զորամասեր, որ մնացին մեր հսկողությունից դուրս, հակառակորդի հսկողության տակ, մեծ քանակությամբ միջոցներ ենք մենք կորցրել, միջոցներ, որոնք ձեռք էինք բերել, կուտակել էինք, ապահովել էինք տարիների ընթացքում, հիմա անհրաժեշտությունը առաջացած շատ կարճ ժամանակում դա ձեռք բերել և վերականգնել, այդ հնարավորությունները, ասեմ, այդքան շատ մեզ չեն են առումը, որ արագ իրականացնելու համար եմ ասում, որովհետև շատ միջոցներ Հայաստանում չեն արտադրում, կամ եթե արտադրվում են շատ սահմանափակ քանակությամբ և ստիպված ենք ձեռք բերել արտերկրից, դրա ձեռքբերումը տեղափոխումը ժամանակի խնդիրը, որը իրականացվում է սպայն։ Պարոն գեներալ, պատերազմի օրերին ու նաև հետ պատերազմյան շրջանում շրջանառվում էր զինծառայողների հանդերձավորման ու մասնավորապես զրահաբաճկունների և սաղավարտների թեման, դրա ավելի ստույգ դրա պակասի թեման։ Մենք այդ առումով ինչպիսի խնդիրներ ենք ունեցել։ Սաղավարտների և զրահաբաշկոների ապահովումը թիկունքի գործառույթի մեջ չի մտնում, երևի համապատասխան մասնագետներ եք պատասխանել այդ հարցին։ Իսկ համազգեստի մասով։ Համազգեստի մասով խնդիր չի եղել, ես ասացի պատերազմի ընթացքում մենակ ունեցել ենք խնդիր հիմնականում թվակազմից ավել մարդկանց ապահովելու, որոնք մենք պարտավոր չէինք ապահովելու, բայց բարեբախտաբար և օգնությունների մեջ կային համազգեստներ, որոնք մենք օգտագործեցինք և մեր հանրապետության կարի արդադրամասերը գիշեր ու զոր արդադրեցինք, արեցին, հասցրեցինք, ապահովեցինք, կար հիմնականում չափ հասակային խնդիրներ, որովհետև ինչպես գիտեք, պլանավորված զորավակային անձնակազմի համար կանխատեսվում է նաև չափ հասակային այդ ցուցանիշները,
բայց եթե անձնակազմի փոխարեն կծագրվածի փոխարեն բերվում է պաուստային անձնակազմից, արդեն այս պլանավորումը խախտվում է եւ մենք ստիված էինք անդադ չափ հասակային վիճակը փոխելու, բայց ապահովել են, պակաս չի եղել, եղել է անհարմարությունների խնդիր ընդամենը ժամանակավոր։ Խոսեցինք համազգեստի մասին, նաեւ վերջին շաբաթների ընթացքում շրջանառվում է եւս մեկ կարծիք, որ համազգեստը անհրաժեշտ է փոխել կամ չգիտեմ պատերազմով պայմանավորված, կա այդպիսի գաղափար կամ կա այդպիսի ծրագիր, այդ հարցը ընդհանրապես օրակարգում կա։ Համազգեստի փոխելու, կատարելագործելու, զարգացնելու եւ իրային բոլոր միջոցները եւ ընդհանրապես թիկունքային բոլոր միջոցները դա շարունակական process է, որ քննարկվում է նոր առաջարկություններ, նոր տեսականի, նոր որակ, դա մասշտաբես քննարկվում է եւ իրականացվում։ Շատ լավ, եւ վերջում պարոն գեներալ, խնդրում եմ ասեք, քանի որ նաեւ ձևավորվում են հետ պատերազմյան շրջանում նոր ստորաբաժանումներ, նոր զորամասեր, մասնավորապես նոր մարտական հենակետեր, մենք ունենք այդ հնարավորությունները դրանք լիարժեք ապահովելու, պատրաստելու կենցաղային պայմանների համար, մարտական հերթապահություն իրականացնելու համար, ընդհանուր առմամբ զինծառայողների կենսակերպը բնականոն կազմակերպելու համար։ Ամիսներ առաջ այդ ուղղությամբ աշխատանքները սկսվել են, պետական և մասնավոր ընկերություններից ձեռք բերել անշարժ գույք, վերանորոգել, հարմարացնել և զորքերի տեղաբաշխումը իրականացնել վերջնական։ Մինիմալ պայմանները ապահովված են, բայց դա մեզ չի բավարարում, կան խնդիրներ, գոնե մինչ պատերազմական իրավիճակին հասցնելու խնդիրներ կան, որը առաջիկայում հուսով եմ կլուծվի, իսկ ավելի զարգացման, ավելի կատարելագործման համար ընթացքը ցույց կտա։ Շատ լավ, շնորհակալություն։ Խնդրեմ։